Ենթադրենք նոր հաղորդում պետք է սկսես, ում հետ կվարես հաղորդումը։ Գնացինք։ Մհեր Բաղդասարյան, թե Ամալիա Հովհաննիսյան։ Մհերը թե Ամալիան։ Հա։ Մհերը։ Մհեր։ Մհեր, ինձ թվում է Մհերը, հա։ Մհեր թե Հերմինե Ստեփանյան։ Օ, երկուսն էլ շատ հավեսն են, Հերմինե, ես հաղորդումները բան շատ լավն են, Հերմինե։ Հերմինե թե Համլետ Առաքելյան։ Հերմինե։ Հերմինե թե Դիանա Մալենկո։ Ես իմ երկուսն էլ հետաքրքիր կլինեն, ինձ թվում է Հերմինե։ Հերմինե թե Հրաչ Մուրադյան։ Օ, Հրաչը, Հրաչի հետ։ Հրաչ թե Քնարիկ Զաքարյան։ Հրաչ։ Հրաչ թե Արփինե Գաբրիելյան։ Օ, Արփինե Գաբրիելյան, իհարկե։ Արփինե Գաբրիելյան թե Սոնա Աբրահամյան։ Օ, Չես կարող։ Սոնա Աբրահամյան, Սոնայի հետ շատ հետաքրքիր հաղորդում կվարի, որ շատ հետաքրքիր տեսակ է։ Եվ վերջին հարցը։ Հա, Սոնա Աբրահամյան թե Հրաչ Յութմազյան։ Վայ, գժվեցի։ Երկուսի հետ հավասարաչափ կուզեի հաղորդում։ Հա։ Չեմ պատասխանելու այդ հարցին։ Չէ, պիտի։ Ինչ կլինի։ Կկախեք ինձ ըստեղից։ Երկուսի հետ էլ ուզում եմ վարեմ։ Երկու երկրում խնդիր կունենաս, տեղ Հրաչու հետ, հա, վատ կամուրջ ա շատ։ Ամեն մեկի հետ ուրիշ հաղորդում կլիներ, հասկանում ես, Հրաչուկի հետ լրիվ ուրիշ բան կլիներ, Սոնայի հետ ուրիշ բան կլիներ, բայց քանի որ միանգամից պատասխան է։ Բայց չհամարձակվեք։ Բայց քանի որ Սոնան, չգիտեմ, կարող է Սոնան մի քիչ ավելի լրատվական ֆորմատը իր մոտ ավելի շատ է, երևի Հրաչուկի հետ ավելի ֆորմատնի միգուցե ավելի հարմար կլիներ։ Դուս եք ապտակի։ Չգիտեմ, չգիտեմ ոնց ասեմ այս հարցը, թող լինի։ Երկուսն էլ, հա, շատ, երկուսի հետ էլ թույն հաղորդումներ կլինեն։